Գիրք ծննդոց, գլուխ 41, Հովսեփը մեկնում է Փարավոնի երազը։ Եվ եղավ, որ 2 տարի անց Փարավոնը երազ տեսավ, եւ ահա կանգնել էր գետեզրին։ Եվ ահա գետից գեղեցիկ տեսքով եւ պարարտ մարմնով 7 երինջներ ելան եւ արածում էին հովտում։ Եվ ահա նրանց ետևից ուրիշ 7 երինջ դուրս եկան գետից, այլանդակ տեսքով ու վտիտ մարմիններով, եւ կանգնեցին այն երինջների մոտ գետեզրին։ Եվ այլանդակ տեսքով ու վտիտ մարմիններով երինջները կերան այն 7 գեղեցկատես ու պարարտ երինջներին, եւ Փարավոնը զարթնեց։ Եվ քնեց ու երկրորդ անգամ երազ տեսավ։ Ահա մի ցողունի վրա 7 պարարտ ու ընտիր հասկեր կային։ Եվ ահա նրանց ետևից 7 վտիտ ու խորշակահար հասկեր էին բուսել, եւ այն վտիտ հասկերը կուլ տվին 7 պարարտ ու լիքը հասկերին։ Փարավոնը զարթնեց, եւ ահա երազ էր։ Եվ եղավ, որ առավոտվանից նրա հոգին խռովվեց, եւ նա կանչել տվեց Եգիպտոսի բոլոր մոգերին եւ երկրի բոլոր իմաստուններին, եւ Փարավոնը պատմեց նրանց իր երազները, բայց մեկը չգտնվեց, որ մեկներ դրանք Փարավոնի համար։ Եվ մատրվակապետը խոսեց Փարավոնի հետ ասելով. Ես այսօր հիշում եմ իմ սխալները։ Փարավոնը զայրացավ իր ծառաների վրա եւ ինձ դահճապետի տան բանտը նետեց, ինձ ու հացթուխների պետին։ Եվ ես ու նա մի գիշեր երազ տեսանք, մեզանից ամեն մեկն իր մեկնությունն ունեցող երազ տեսանք։ Այնտեղ մեզ հետ մի եբրայեցի պատանի կար, դահճապետի ծառան, եւ մենք պատմեցինք նրան, եւ նա մեկնեց մեզ մեր երազները, ամեն մեկիս իր երազի պես մեկնեց, եւ ինչպես որ մեկնեց, այնպես եղավ։ Ինձ իմ պաշտոնին վերադարձրեց, իսկ նրան կախեց։ Եվ Փարավոնը մարդ ուղարկեց եւ կանչեցին Հովսեփին, եւ շտապ զնդանից հանեցին նրան։ Նա սափրվեց եւ իր հագուստը փոխեց եւ եկավ Փարավոնի մոտ։ Եվ Փարավոնն ասաց Հովսեփին. Երազ եմ տեսել, եւ չկա մեկը, որ մեկնի այն։ Ես լսեցի քո մասին, որ ասում են, թե երազ ես լսում ու մեկնում։ Եվ Հովսեփը պատասխանեց Փարավոնին. Ոչ թե ես, այլ Աստված կտա Փարավոնին խաղաղության պատասխան։ Եւ Փարավոնն ասաց Հովսեփին. Երազումս ահա կանգնած էի գետեզրին, եւ ահա 7 երինջներ ելան, պարարտ ու գեղեցկատես, եւ հովտում արածում էին։ Եվ ահա նրանց ետևից ուրիշ 7 երինջ ելան, նիհար ու շատ այլանդակ տեսքով եւ վտիտ մարմնով, այնքան, որ նրանց չափ զազրելի չեմ տեսել ամբողջ Եգիպտոսում։ Այդ վտիտ ու զազրելի երինջները կերան առաջվա 7 պարարտ երինջներին, եւ երբ կերան դրանց, չէր երևում, թե կերել են նրանց, այլ նրանց տեսքն առաջվա պես զազրելի էր։ Հետո զարթնեցի, եւ երազումս տեսա, եւ ահա մի ցողունի վրա 7 լիքը եւ լավ հասկեր էին դուրս գալիս, իսկ նրանց ետևից 7 չոր, խորշակահար հասկեր էին բուսել, եւ նիհար հասկերը կուլ տվեցին այն 7 լավ հասկերի, եւ ես պատմեցի մոգերին, բայց չկա մեկը, որ մեկնի ինձ համար։ Եվ Հովսեփն ասաց Փարավոնին. Փարավոնի երազը մեկն է, Աստված իր անելիքն է հայտնել Փարավոնին։ Այն 7 լավ երինջները 7 տարի են, եւ այն 7 լավ հասկերը 7 տարի են, երազը մեկն է։ Եվ այն 7 վտիտ ու զազրելի երինջները, որ նրանց ետևից ելել են, 7 տարի են, եւ այն դատարկ խորշակահար հասկերը 7 տարվա սով են նշանակում։ Այս է իմ խոսքը, որ ասում եմ Փարավոնին, թե Աստված իր անելիքը հայտնել է Փարավոնին։ Ահա գալու են 7 տարիներ, որ ամբողջ Եգիպտոսի երկրում առատություն կլինի, եւ դրանց ետևից 7 տարի սով կգա, եւ Եգիպտոսի երկրի մեջ կմոռացվի ամբողջ այս առատությունը, եւ սովը կսպառի երկիրը։ Եվ չի իմացվի երկրում առատությունը դրան հետևող սովի պատճառով, որովհետև շատ սաստիկ է լինելու, եւ երազը 2 անգամ Փարավոնի համար կրկնվելու պատճառն այս է, որ այս բանը հաստատված է Աստծո կողմից, եւ Աստված շուտով անելու է սա։ Եվ հիմա թող Փարավոնն իմաստուն ու խոհեմ մարդ գտնի, եւ նրան նշանակի Եգիպտոսի երկրի վրա։ Թող Փարավոնն այնպես անի, որ երկրի վրա գործակալներ նշանակի, եւ Եգիպտոսի երկրի առատության 7 տարիների ընթացքում բերքի 1/5 մասը վերցնի, եւ այն եղող լավ տարիների ամբողջ պաշարը հավաքեն եւ Փարավոնի ձեռքի տակ ցորեն դիզեն, եւ քաղաքներում պաշար պահեն, եւ կերակուրը պաշարվի երկրի համար այն 7 տարվա սովի դեմ, որ լինելու է Եգիպտոսի երկրում, որպեսզի երկիրը սովից չկործանվի։ Եվ այս բանը լավ երևաց Փարավոնի աչքին եւ նրա բոլոր պաշտոնյաների աչքին, եւ Փարավոնն ասաց իր ծառաներին. Կարող ենք գտնել այսպիսի մի մարդ, ում մեջ լինի Աստծո հոգին։ Եվ Փարավոնն ասաց Հովսեփին. Քանի որ Աստված այս ամենը քեզ ցույց տվեց, քեզ նման խոհեմ ու իմաստուն մարդ չկա։ Դու եղիր իմ տան վրա, եւ իմ ամբողջ ժողովուրդը թող հնազանդվեն քո խոսքին, գահով միայն ես քեզանից բարձր լինեմ։ Եվ Փարավոնն ասաց Հովսեփին. Ահա քեզ նշանակեցի ամբողջ Եգիպտոս երկրի վրա։ Եվ Փարավոնն իր ձեռքից հանեց մատանին եւ Հովսեփի մատին անցկացրեց, եւ նրան բեհեզիա հագուստներ հագցրեց, եւ նրա պարանոցին ոսկե մանյակ դրեց, եւ երկրորդ կարգին նստեցրեց եւ գոչում էին նրա առջևից. Ծնրադրեք,
եւ Եգիպտոսի ամբողջ երկրի վրա նշանակեց նրան։ Եվ փարավոնն ասաց Հովսեփին. Ես փարավոնն եմ, եւ առանց քո գիտության որևէ մեկն իր ձեռքը կամ ոտքը չբարձրացնի ամբողջ Եգիպտոս երկրում։ Եվ փարավոնը Հովսեփի անունը Փսոմփթոմբանե դրեց, եւ On քաղաքի պետափրյա քրմի աղջիկ Ասանեթին նրան կնության տվեց, եւ Հովսեփը ելավ, որ Եգիպտոս երկրում շրջի։ Եվ Հովսեփը 30 տարեկան էր, երբ Եգիպտոսի փարավոն թագավորի առջև կանգնեց, եւ Հովսեփը փարավոնի մոտից դուրս եկավ եւ Եգիպտոսի ամբողջ երկրով մեկ շրջեց, եւ առատության 7 տարիներին երկիրը հարուստ բերք տվեց, եւ 7 տարի Եգիպտոսի երկրում եղող ամբողջ պաշարը հավաքեց եւ քաղաքներում ամբարեց, այն ամեն մի քաղաքի շրջակա դաշտերից դուրս եկած պաշարը նույն քաղաքում ամբարեց, եւ Հովսեփը ծովի ավազի չափ շատ ցորեն դիզեց, այնքան որ թողեցին հաշվելը, որովհետև անհաշվելի էր։ Եվ Հովսեփին 2 որդի ծնվեցին, Սովի տարիները վրա հասնելուց առաջ, որ Արեգ քաղաքի պետափրյա քրմի դուստրը Ասանեթը ունեցավ նրա համար, եւ Հովսեփն առաջնեկի անունը Մանասե դրեց, որովհետև ասաց. Աստված ինձ մոռացնել տվեց բոլոր վշտերս եւ իմ հոր ամբողջ տունը, եւ երկրորդի անունը Եփրեմ դրեց, որովհետև ասաց. Աստված իմ տառապանքների երկրում պտղաբեր դարձրեց ինձ։ Եվ Եգիպտոս երկրի առատության 7 տարիներն անցան, եւ Հովսեփի ասացի պես սկսեցին վրա հասնել Սովի 7 տարիները, եւ բոլոր երկրներում Սով եղավ, բայց Եգիպտոսի երկրում հաց կար։ Եվ երբ Եգիպտոսի ամբողջ երկիրը քաղցի մեջ էր, ժողովուրդը հացի համար աղաղակելով փարավոնին դիմեց, եւ փարավոնն ասաց բոլոր եգիպտացիներին. գնացեք Հովսեփի մոտ, ինչ որ ձեզ ասի, այն էլ արեք։ Եվ Սովը ամբողջ երկրով մեկ տարածվեց, եւ Հովսեփը բաց արեց շտեմարանները եւ սկսեց եգիպտացիներին վաճառել, իսկ Սովը սաստկանում էր Եգիպտոս երկրում, եւ բոլոր երկրներից գալիս էին Եգիպտոս Հովսեփից ցորեն գնելու, որովհետև Սովը խիստ սաստկացել էր բոլոր երկրներում։